Նազիկ ջան, ես ուրախ եմ ձեր տարածքում հյուրընկալվելու համար։ Առաջին անգամ եմ այստեղ։ Եվ դա ինչ որ առումով մի փոքր տարօրինակ է, որ մինչ օրս չեմ եղել, բայց փաստը ինչևէ։ Ես մեծ հաշվով քեզ ճանաչում եմ մոտավորապես այն տարիներից, ես թիվ չգիտեմ հիմա կոնկրետ, թե երբ ձևավորվեց չորս գումարած լուսանկարչական այդպես կոլեկտիվը, բայց մոտավորապես երևի 7-8 տարի առաջ, այդպես ասեմ, չգիտեմ դրանից առաջ ինչ կան դարբույթն ուներ։ Եվ ինձ համար որոշ առումով անսպասելի բան կար դրա մեջ, որ գոյություն ունի մի կոլեկտիվ և տեղի ունենում կոլեկտիվ աշխատանք մի ոլորտում, որը ավանդաբար ավելի շատ անհատական ջանքի, անհատական գործնեության մի ոլորտ է լուսանկարչությունը։ Առաջին հարցը, որ ինձ հետաքրքրում է, կապված է դրա հետ։ Ինչ ես կարծում, որոնք էին պատճառները կամ գործոնները, որ հնարավոր դարձրեցին, որ մի աշխատանք հնարավոր է կատարել անհատակպես, որպեսզի այդ աշխատանքը կատարվի, դուք ձևավորեցիք նման կոլեկտիվ։ Նախասեմ, որ ձեր աշխատանքը ես ուշու զրուցել քեզ հետ, Նազարեթ ջան, երբեք երևի չենք ունեցել սենց հնարավորություն դեմ դիմաց խոսելու, բայց շնորհակալ եմ ես հնարավորության համար։ Ինձ թվում է, որ նախ առաջի բանը, որ մեզ միավորեց որպես կոլեկտիվ, դա մեր դպրոցն էր, այն, որ մենք սովորել ենք իսկապես լուսանկարչություն, վավերագրական լուսանկարչություն մի դպրոցում, որի սկիզբը եղավ 2004 թվականին Կովկասյան դրական միջոցների ինստիտուտը, որպես ֆոտո միջազգային հիմնադրամի հետ և Ռուբեն Մանգասարյանի գլխավորությամբ սկսեց ֆոտոժուռնալիստիկայի կուրս, որը տևում էր մի տարի, և ես առաջին ուսանողներից մեկն եմ, առաջ տարվա։ Հետաքրքիրը շատ, որ Ռուբենը, ես Արմենպրեսում էի աշխատում այդ ժամանակ, որ ինքը եկավ, ասեց, որ նման տիպի բան ուզում անի, ասեց, ես ուզում եմ, որ շատ կին լուսանկարիչներ լինեն, Հայաստանում շատ քիչ են, չկան։ Եվ այդ կուրսը իսկապես տվեց կին լուսանկարիչների սերունդ։ Այսինքն, երբ որ մենք սկսեցինք իրար տեսնել, ճանաչել, խոսել ընդհանուր խնդիրներից, շատ հաճախ դրանք նաև լինում էին մի քիչ կանացի խնդիրներ, որոնց հետ մենք բախվում էինք որպես կին լուսանկարիչներ, հա, որ կարող ա մեզ չհարգեին տեղ, չտային նկարելու, կամ առաջինը հարցնեին ամուսնացածս, թե չէ, այսինքն, որ միայն վերաբերվում ա մեզ։ Բայց նույն ժամանակ մենք հասկացանք, որ ով կա հիմա դաշտում, այդ 2012 թիվներ, որ մենք անթատ քննարկում էինք նման խոսակցություններ, մենք տեսանք, որ կին լուսանկարիչներն են զբաղվում վավերագրական լուսանկարչությամբ, այսինքն երկար աշխատում են թեմաների հետ, որոնք այդքան էլ հեշտ թեմաներ չեն, որոնք ընդհանրապես գումար չեն բերում, բայց կար մի տեսակ զգացողություն, որ նվիրվածություն կա, հա, այդ կին լուսանկարիչների մոտ։ Նույն տենց խոսեցինք, շատ երկար հավաքվում էինք, Իսահակյանի վրա Անահիտն էր Հայրապետյանն ապրում, իրանց տանը, ես Անահիտը Դանիայի ֆոտոդպրոցն էր ավարտել եկել, ես Մագնումի հետ հիմնադրամի կրթաթոշակը սովորելուց հասկացա, որ հետ եմ գալի Երևանում մի բան ա պետք անել,
Ու ինձ թվում է, որ այն, որ մենք ժամանակին հնարավորություն ենք ունեցել սովորել մի տեղ կրթվելու, բայց հավաքական է պետք ամեն ինչ անել, որպեսզի նախ ավելի հեշտ լինի ներկայանալը։ Եվ այսինքն, եթե ճիշտ եմ հասկանում, խոսքը վերաբերում է առնվազն երկու հանգամանքի, առաջինը դպրոցը, հաստատությունը, այսինքն հաստատությունն ձևավորված լինելը հնարավորություն է ստեղծում հետագայում կոլեկտիվ աշխատանքի համար ավելի պատրաստ լինելու, և երկրորդը, այդպես ասենք, գենդերային գործոնը, կանանց հետ կապված, այն իմաստով, որ տղամարդիկ ավելի անհատապաշտ են, ինդիվիդուալիստ են, և լուսանկարչությունն էլ, եթե տղամարդկային մի տեսակ գործ է համարվում, այն տղամարդու, որ լուսանկարչությունը կիրառում է իբրև որս։ Նաև աշխատանք ընտանիք պահելու։ Հա, ձեր դեպքում թեմայի հետ կապված, դուք ոչ թե որս եք անում, այլ փորձում եք գտնել դժվար տեղերը, դժվար խնդիրները, որոնք որ երկարաժամկետ և ավելի ուշադիր հայացք են պահանջում։ Ես ինքս որպես լուսանկարիչ երբեք չեմ տարանջատում կանացի և համարդու լուսանկարչությունը։ Նույնիսկ եղել է, որ 2009 մրցանակի գրանպրի էի ստացել Սանկտ Պետերբուրգում, ու երբ որ իրաք ինձ զանգեցին, որպեսզի հայտնեն այդ դրությունը, այդ թանգարանի տնօրենը կարգուլայ անվան թանգարանն էր, ասեց, դուք կին եք, ասացի, այո, հնարավոր չի, որ կին է այդպեսի լուսանկարներ անի, այսինքն, եթե այսպես, ես չեմ ուզում տարանջատում դնել, բայց մոտեցումների և մի քիչ էլ access-ը ոնց է հայերեն հասանելիություն, թույլտվության, էլի այդ թույլտվությունը և գտնելու ճանապարհները տարբեր են։ Ինձ թվում է, որ տղամարդիկ նաև շատ լուսանկարչության մեջ դժվար է գոյություն պահել և երկար աշխատել թեմաների վրա, որտեղ միշտ ունեմ հատկապես Հայաստանում այդ գումարաշը վաստակելու, ընտանիք պահելու, և շատ-շատերը գնում են դեպի կոմերցիա, այսինքն հարսանիք լուսանկարել կամ չգիտեմ ինչ-որ ստուդիայում աշխատել, հա, որտեղ վավերագրական լուսանկարչությունով իսկապես շատ դժվար է գոյատևել Հայաստանում։ Համատած այլ երկրների այստեղ հեշտ է աշխատել, որովհետև այդ լեզուն, մշակույթը, մարդիկ, թույլտվությունը գտնելը և աշխատելը շատ ավելի դյուրինակ քան այլ երկրներում։ Բայց միաժամանակ ինչպես դա նույնիսկ ներկայացնելն է բարդ, որովհետև կա օրինակ այդ բարդ թեմաները բերել հասարակություն, ցուցադրել, գտնել է տեղը, գտնել է հանդիսատեսին, փոխանցել է ամեն ինչը, էլի մնում է ամեն ինչը լուսանկարչի վրա։ Ես ուզում եմ վերադառնանք, ուրեմն լուսանկարչության մեջ իբրև բովանդակություն գենդերային գործոնի առկայությանը կամ բացակայությանը, երբ որ դու ժխտում ես գենդերային բովանդակությունը գործի մեջ, աշխատանքի մեջ, դու դրանով կարծես թե որդեգրում ես մոդեռնիստական մոտեցում, որտեղ գենդերային խնդիր չկա, կարծես թե ամեն ինչ յունիսեքս է, և արվեստը նույնպես։ Ես հիշում եմ մեր կին գեղանկարչուհիների և հենց իրենց արածը, նույն Լավինի Աբաժմիուկ Մելիկյան, Քնարի Քովանիսյան, այսինքն մեր այդպես ասենք 60-ականների մոդելցները, երբ որ նայում ես նրանց նկարներին, իրոք առանձնահատուկ կանացիական ժեստ մենք չենք տեսնում։
ես ցանկանալով վերադառնալ այս հարցին, այս տեսակի մի նրբություն եմ դիտարկում ուզում անել եւ քո կարծիքը դրա հետ կապված իմանալ։ Դուք աշխատում եք այո, վավերագրական հետազոտական նախագծային ուրեմն ռազմավարության շրջանակներում։ Այսինքն հետազոտությունը այս կամ այն նյութի սովորաբար դալինում է խոցելի երևույթների, խոցելի խմբերի, խոցելի տեղանքների վերհանումը։ Ուրեմն լուսանկարչությունը այն ինչ որ կոչվում է ստեղծագործություն եւ աշխատանքը ինչ որ նախապատրաստական աշխատանք կամ սոցիալական ուղղվածության աշխատանք, որտեղ հետազոտական ինքի վրա այդ գործնություն, կարծեք թե սոցիալական ուղղվածության հրատապություն ունեցող աշխատանք, կարծեք թե ստեղծագործությունը իբրև մի հատ պորտքում ինքը արանքում է դուրս բրցնում այդ հետազոտական ստրատեգիաների մեջ, այնտեղերում, որտեղ որ դուք չեք մտածում ստեղծագործելու մասին, չեք էլ մտածում ստեղծագործելու մասին, ստեղծագործությունը ծնվում է ոնց որ հավելյալ լրացուցիչ, այդպես մի բան, էֆեկտ։ Այդ իմաստով ինձ հետաքրքրում է սարքը ստեղծագործություն մի կողմից, միս կողմից աշխատանք, սոցիալական աշխատանք, այդ հարաբերությունը ազատության եւ պատասխանատվության առումով։ Ստեղծագործությունը ինքը ենթադրում է ազատություն, սոցիալական աշխատանքը ենթադրում է պատասխանատվություն։ Այն ինչ որ նաեւ դրված է ձեր կոլեկտիվի մեջ, կոլեկտիվ աշխատանքի մեջ, ինչպես է դրսևորվում յուրաքանչյուրի անհատական ազատությունը եւ միաժամանակ կոլեկտիվ պատասխանատվությունը, ինչպիսի հարաբերությունների մեջ են գտնվում դրանք։ Ամենացավոտ դերս է սկսվել Նազարեթ։ Ամենացավոտ։ Շատ ավելի դժվարանում եմ լուսանկարելու, որովհետև իսկապես մենք մեծ ծավալի աշխատանք ենք արել եւ անում ենք, շարունակում ենք անել։ Այլ կերպ հնարավոր չէ, որ 2012-ից մինչեւ հիմա 4+ գոյություն ունենար։ Եվ ամենաաներևակայելի գործերն էլ արել ենք, սկսած պատներկելուց, վերջացնելուց, ծրագրերի դիմելու, մեր ունեցած լեզվով, մեր ունեցած գիտելիքներով։ Եվ եղել են իհարկե, եւ մինչեւ հիմա կան այդ բախումները ամեն օր, որ ինչ եմ օրինակ ես այստեղ նստում, երբոր ես պիտի նկարեմ կամ պիտի գնամ։ Կարելի ասել դա վերարտադրում է ընդհանուր վիճակը մեր, իրարությունները իրար հետ աշխատելու հավաքական գործնեության, որ մենք հենց հիմա էլ տեսանք պատերազմի մեջ, պատերազմի ժամանակ եւ պատերազմի մեջ, եւ անհատական խիզախումները, հերոսությունները։ Ինձ թվում է, որ մենք տենց ստեղծագործական առումով բոլորս մեկը 4+ չի ունեցել տենց կործանարար, հա, կորուստ հակառակը, եթե ես հիմա նայեմ այս տարիների մեր գործունեությանը, բացի մեր հասարակական գործունեությունից, մենք նաև շատ օգնել ենք իրար կրթվելու զարգանալու, որովհետև ստեղ տեղի ունենում մի բան, որ նախ համայնքա ձևավորվում, մարդիկ լուսանկարիչներ են գալիս գնում, եւ մենք առաջին անգամ սկսել ենք կիսել մեր խոհանոցը, երբեմն ցույց տալ այն ռոլ, այսինքն հում,
նյութերը, որ մենք լուսանկարում ենք, առաջինը դիտողը դարձնելով մեր գործընկերոջը, որի միջավելով լուսանկարիչ է, եւ դա միգուցե էթիկապես քան էլ շատ ճիշտ իրավիճակ չի, բայց մենք կոտրել ենք այդ, եթե չեմ ուզում վիրավորեմ, բայց նախորդ սերունդներում այդ նախանձը շատ խորն էր, ցույց տալու ինչ են իրանք անում, ինչպես են իրենք լուսանկարել, կամ ոչ թե ցույց տալ մի ամբողջ նկարահանումից ընտրված կադրերը, այլ շարունակական այդ վիճակը, որ օգնել իրար խմբագրել. Մենք իրար խմբագրում ենք, մենք խմբագրում ենք ուրիշ լուսանկարիչների, մենք լուսանկարիչների հետ դառնում ենք արհեստականորեն իրանց նյութի տանողը, հա, հենց սկզբից, թեման, ովքեր են, ինչպես ա լուսանկարի, բա փորձել ես մի հատ հինալվում, այս բա փորձել ես մի հատ հարցնես ինչ կա, ինչ ա եղել, ինչ ա գալիս է տանիչ, այսինքն, ստեղ բացի նրանից, որ մենք ամեն մեկս ունենք մեր անձնական և ստեղծագործական ճանապարհը, մենք նաև մի հատ այդ կոլեկտիվ աշխատանք ենք անում, որ ինձ թվում ա մեր բոլորի վրա շատ մեծ ազդեցություն ա թողել։ Դրական։ Դրական, հա։ Միայն հարցը, թե օրինակ, ինչպես եմ ես օրինակ երկու նախագիծ արել և գիրք տպել, երբ որ միջև 4 բլուսը, հա, աշխատելով շատ տարբեր տեղերում, դա ոնց որ եղել ա իմ, էլի եթե ես համարեմ, դա եղել ա իմ առանձին թաքուն ուղին։ Այսինքն ես էլ ինչ-որ հասարակական տեղում աշխատել եմ, բան, բայց այն ինչ-որ մանհատական նախագիծն ա, ինձ թվում ա ամեն մեկը ստենց փայփայում, աճացնում և զարգացնում ենք մեր… Լինելով կոլեկտիվ։ Լինելով կոլեկտիվ։ Երբեմն ասում եմ, բարթանում այդ իրավիճակը, բայց կա նաև մի բան, որ օրինակ ես կարեմ ասեմ, ես չեմ գալիս, որտեղ ես պետք ա նկարեմ, կամ Փիրուզան կարող է ասել, ի վերջո այս տարի մենք շատ լուրջ քայլ գնացինք և մենք վերցրեցինք թիմի նոր անդամներ, ովքեր լուսանկարիչներ չեն, բայց պիտի զբաղվեն այն ադմինիստրատիվ և կազմակերպչական մանրամասն աշխատանքներով, որով միգուցե մի օր մեր համար հեշտ մի ուղղակի միայն ստեղծագործել։ Իրականում երբ որ ես խոսում էի մոդեռնի մասին, ժեստի առումով, իբրև ազատության, անհատական ազատությունների մի վիճակ, զգացողություն, և հարցնում էի, թե ինչպես է համակերպվում, մելվում, այն ինչ որ կոչվում է ժամանակակից, ինչ որ կոչվում է նաև ոչ թե մրցակցության մեջ հայտնվելու, այլ համագործակցային աշխատանք դաշտ ձևավորելու, այդ համագործակցային աշխատանքը, կոլեկտիվ աշխատանքը, որը ժամանակակից արվեստի աշխատանքն է, ինքը իրոք հնարավոր է դառնում այդ ճանապարհով, այն ճանապարհով, այն պատճառով, որ ժամանակակից արվեստը դա նախ և առաջ ենթադրում է համագործակցություն, այսինքն սոցիալական էլեմենտ, որտեղ շատ բարդ կառուցվածք է, բազմաշերտ, բազմագործոն, որոնք այդ գործոնների դաշտ, որով պիտի լրացնեն իրար, որպեսզի այդ դաշտը գոյանա, որ գործոններից մեկն էլ կրթությունն է իրոք, որ մենք հայտնվում ենք մի իրադրության մեջ, որ եթե մեր կողքը մարդ չլինի, մենք կլինենք շատ դեպքերում անգետ, ցանկացած րոպեի մեր կողքը գտնվող մարդը մեզ օգնում է իր գիտելիքով և փոխադարձաբար։ Այս կրթական գործոնը իրոք որ սոսնձող դեր ունի ժամանակակից արվեստի մեջ, իբրև արտադրություն, նաև իբրև կազմակերպում, այդ արտադրության կազմակերպում, նաև տարածում, իբրև տարածում։ Ես
երկար ժամանակ մտածել եմ, որտեվ մի քանի անգամ եղել է առիթ ձեր կողմից հատկապես համագործակցելու կրթության ասպարեզում, և ես մի տեսակ ըստ սահմանման լինելով ցանկացած առաջարկի, եթե առաջարկը տեղավորվում է իմ ստրատեգիաների շրջանակներով, դրական եմ պատասխանել, չունենալով հնարավորություն, չձևավորվելով ինչ-որ մի հանգամանքների դաշտ, որպիսի մենք այդ գործը առաջ մղենք։ Կրթությունը այսօր Հայաստանում գիտենք, որ գտնվում է ավերակված վիճակում։ Վերջերս, մինչև պատերազմը սկսելը, մի ամբողջ պատերազմ, մեդիա պատերազմ առաջացավ նախարարության կողմից կրթության ոլորտում նոր, հանրակրթության ոլորտում նոր չափորոշիչներ ստեղծելու գործում, և ինձ համար չասեմ զարմանալի, այլ անհանուրժելի այն էր, որ մարդիկ մտածում են բովանդակություններով, չեն մտածում կառուցվածքներով և չեն մտածում կազմակերպական տեխնոլոգիաներով։ Մարդկանց թվում է, թե եթե կաշենք, ուրեմն, եթե կա դպրոց, ինչ-որ մի, ուրեմն կարելի է փոխել կրթության որակը, եթե նոր չափորոշիչներ սահմանես, առանց մտածելու, որ դպրոցը պիտի հասկանաս, թե ինչ է, ասենք առանց մտածելու, թե օրինակ եկեղեցին ինչ է, ասենք չէ, որ եկեղեցին դա ժողովուրդ է, ոչ թե շենք, նույնը վերաբերվում է նաև դպրոցին, որ ժողովուրդն է, այսինքն դպրոցը ինչպես է լինում, որ լինում է, ինչպես է լինում, որ գոյատևում է, ինչ է դպրոցը մեր կյանքում և ինչպես դա կարգավորենք, սրա մասին մտածելու փոխարեն մարդիկ միանգամից այդ դպրոցի մեջ եղած բովանդակություն, այսինքն կրթությունն են փորձում ինչ-որ մեջը փոփոխություններ մտցնել, անկախ նրանից ես համաձայն եմ սկզբունքների հետ, բովանդակությունների հետ թե ոչ, բայց եթե հաստատությանը ձեռք չես տալիս, նշանակում է ձեռք չես տալիս այն կառույցներին, հասարակության այն օրգանիզմը, որ պիտի ֆունկցիաներ կատարի։ Ես ինչն եմ հավանում ձեր գործնության մեջ, որ դուք ստեղծել եք կառույց, կոլեկտիվը ստեղծել է կառույց, որը թույլ է տալիս նոր մարդիկներ գրավել, առանձին ֆունկցիաներով, և վստահ եմ, որ այն նոր մարդիկ, որ ընդունել եք, ես գիտեմ ինչ պիտի պատասխանես, բայց կուզենայի իմանալ այդ մարդկանց ինչպես եք նայում, որպես ինչ, իրենք ինչ են, այդ կոլեկտիվի մեջ ինչ դեր են կատարում։ Հիմա արդեն երևում ամեն մեկի, չեմ կարող ասեմ դերևս դերը, բայց արդեն շմարվում է, ով ոնց է ազգում և ոնց է հասկացել, թե ինչ է 4 պլուսը, հա, որովհետև ես ավելի շատ և ես, և Փիրուզան, և մյուս, որ մենք ստեղծել ենք 4 պլուսը, ինքը գոյատևել է նրա պատճառը, որովհետև մենք ավելի շատ նայել ենք որպես մեր գործ, մեր ստեղծած գործը, ու եղել են ժամանակներ, որ մենք ընդհանրապես ոչ մի ֆինանսավորում չենք ունեցել, մենք տարածք չենք ունեցել, մենք աշխատել ենք կաֆեներում, տանից, հետո
որոշել ենք, որ պետք է ամսական գումար հավաքենք եւ տարածք բարձենք ինչ-որ բաներ անենք, այսինքն մենք մեր համար ստեղծած գործին վրա սկսել ենք աշխատել։ Ինչը որ շատ դժվար է, միջև հիմա է, որովհետև երբ որ դու սկսում ես մեծանալ, զարգանալ եւ տարբեր ուղություններով մտածել, պետք է թիմը այնպես հավաքվի, որպեսզի մարդիկ ժամանակի ընթացքում իսկապես ընդունեն դա որպես նաև իրանցը։ Բնականաբար որ մեծ հաշվով չի լինի, բայց ինչ կուզեին իրանք անել, եթե դա, չգիտեմ, իրենց ապագայի աշխատելու տեղն է, կամ ոչ մենակ էլի որպես աշխատանք, այլ օրինակ իմ համար կարևոր է շատ, որ նոր աշխատողներից մեկը գալիս է, ասում է, ես մտածեցի, որ այս բանը մենք ոչ թե մենք կարող ենք, այլ այսպես անում, ու ես գումեմ, որ այդ թելը շարունակում է, այսինքն մեր մտածելու գիծը շարունակում է, այդքան հեշտ չի Նազարեթ, իսկապես շատ դժվար է, թիմային աշխատանքը, համագործակցությունը, ես նայում եմ ընդհանուր աշխատանքին որպես համագործակցություն, ոչ թե որ դու համակարգող ես, դու սոցիալական, այլ համագործակցություն, ես ուզում եմ, որ մենք համագործակցենք, որտեղ ես կարող կամ ասեմ, եկեք սենց բան անենք, ես ինքան համաստեղծագործական, բայց եկեք դուք էլ ինձ առաջարկեք, եկեք դուք հակասեք ինձ, ասեք, չգիտես, հիմա երիտասարդներին դա հետաքրքիր չի, կամ մարդիկ սենց բան են, ուզում եմ ասեմ, որ այդ թե ընդհանուր դաշտում, թե ընդհանրապես մարդկային հարաբերություններում ամենադժվար բանը համագործակցելը, բայց ես կուզեի, որ ամեն ինչ դեպի դրան գնար։ Մի փոքր այլ կողմից, մի փոքր շուրջ տալով եմ ուզում մեկնաբանեմ քո ասածը, հասկանալու համար արդյոք ճիշտ եմ հասկացել, թե ոչ։ Լուսանկարչությունը, ինչ որ դուք զբաղված եք, լուսանկարչությունը ինքը, լույսը ինքը ստվեր է պահանջում դասական լուսանկարչության մեջ, ստվեր, որպիսի ֆորմաներ Երևան, որպիսի մթնոլորտ, միջավայր, ձևավոր, և այլն։ Հիմա բովանդակային իմաստով, ձեր ստրատեգիաների իմաստով, այն, ինչ որ դուք փորձում եք անել, աղքատություն, խտրականություն, բռնություն, այսինքն նյութեր, որոնք որ այդքան շատ տեսանելի չեն, ոնց որ թե դուք ուզում եք լույս դնել խնդիրների վրա, սոցիալական այդ խնդիրների վրա, հանել խավարից այդ սոցիալական խնդիրները. Ինձ համար բովանդակության, արվեստի ստեղծագործության, այդ լուսանկարչական գործի բովանդակության և նրա այն պայմանների միջև, որտեղ որ այդ բովանդակությունը ստեղծվում է, կա փող շրջելիություն։ Ես ձեր կոլեկտիվ աշխատանքի ջանքի մեջ, կոլեկտիվ աշխատանքի մեջ տեսնում եմ մոտավորապես նույն առաքելությունը, ինչ որ ձեր արածի բովանդակության մեջ է, այսինքն մի առումով ցույց տալ, օրինակ, կարիքը համագործակցային աշխատանքի, կոլեկտիվ աշխատանքի, այդ կոլեկտիվ աշխատանքի կարևորության լուծելու համար սոցիալական կյանքի կազմակերպման խնդիրները, այն խնդիրները, որ կա մեր իրականության մեջ, և այդ մոտեցումը ստեղծագործականության կոլեկտիվի մեջ, կոլեկտիվ ստեղծագործական աշխատանքի, նույնիսկ եթե
տարբեր դերեր է կատարվում։ Մեկը համակարգչի վրա է աշխատում, մյուսը անցկացնում է սոցիալական մեդիա այդպես աշխատանք, երրորդը տարբեր մոնտաժներով է զբաղված, չորրորդը գրքի վրա է աշխատում, հինգերորդը նախապատրաստում է ցուցադրություն աշխատանքների, բոլորով միասին ստեղծում են մի հավաքական կոլեկտիվ կյանքի վիճակ, որը որ օրինակ է մի իրականության մեջ, որտեղ սոցիալական կյանքը, մանավանդ պատերազմից հետո, հասարակական կյանքը, քաղաքական կյանքը գտնվում է այսպես ավերակված վիճակում։ Ես չգիտեմ, թե ինչքանով ձեր ժեստը այս տարածքը պահպանելու, հոգ տանելու, տարբեր մարդկանց ընդունելու ինչպես մեզ, ինչքանով է այդ ժեստը, այդ ամենօրյա մի կողմից աշխատանքը ընկալվում իբրև այս տարածքից դուրս, փողոցում, իրականության մեջ, այսօրվա մեր իրականության մեջ, հուսահատության, ընկճվածության վիճակները հաղթահարելու միջանք, ինչքանով է գիտակցվում, ինչքանով է մտնում անգիտակցականի տիրույթ։ Կարծում եմ, որ այդ ամբողջ ընթացքը ձեր ինչ-որ ներկայացրիք, ձևավորումից սկսած, մինչև ապագայի հետ կապված զարգացումները, նոր մարդկանց հետ հարաբերվելու, կոլեկտիվի մեջ նոր մարդկանց թույլ տալու, շատ հետաքրքիր օրինակ է, որ կարիք ունի հետազոտելու։ Ես չգիտեմ, այդ տեսակի փորձ անում եք ձեր անցած ճանապարհը հետազոտելու։ Ես անընդհատ եմ մտածում և փորձում վերլուծել մեր գործունեության տարբեր ժամանակներ և նաև տեսնել, թե օրինակ ինչքան բան ա փոխվել, թե մտածելակերպի մեջ և թե հենց ինքնին 4 պլյուսի հետ, չեմ սիրում ասել, բայց այդ տեսլական, հա, ոնց որ որովհետև մի բան էր, որ մենք սկսում էինք և ունեինք շատ տենց ձևավորված, կոնկրետ փոքր միսիաներ, տենց երազանքներ, բայց գործունեության ընթացքում, տարիների ընթացքում, ծրագրերի ժամանակ ինքը շատ-շատ ա փոխվել, շատ-շատ ա փոփոխվել, շատ նոր ուղղություններ են բացվել, ինչպես օրինակ մեր online խանութը, որ մենք հիմա ունենք առցանց խանութ, և մենք իսկապես մտածում ենք, որ դա կարա լինի մեր այլընտրանքային ֆինանսական ռեսուրս, որտեղ որպես հասարակական կազմակերպություն և որպես վավերագրող լուսանկարիչ, ասեցի, որ շատ դժվար է այստեղ ծրագրեր գտնելը, ու մեր խանութը սկսեց աշխատել պատերազմի օրերին, Նազարեթ, մենք շատ երկար իրա մասին մտածել էինք, մեծ այդ PR ունեինք, PR մասնակետ, այսինքն մարքեթինգային գծով ինչ-որ բաներ էինք մտածում, մենք անընդհատ պլանավորում էինք այս նոր թիմի հետ, որ այսպես կանենք, այնպես կանենք, ու սկսվեց պատերազմը։ Եվ հետո, երբ որ այդ առաջի ալիքը, երբ որ մարդիկ շատ արագ կազմակերպեցին, մտածեցին ինչ տիպիսի օգնություններ, գումարային և այլն և այլն, մենք որոշեցինք, որ շատ արագ այդ վերջին բաները խնդրում ենք, որ արագ կայքը խելքի բերեն ու վաճարեն։ Մենք ինչ ենք վաճարում, մենք լուսանկարչական գրքեր ենք վաճարում, մենք բացիկներ Արցախից նախատուպ ունենք, բացիկների դա ենք վաճարել, մենք վաճարել ենք տպագիր լուսանկարներ, որի մշակույթը շատ ենք ուզում տարածել Հայաստանում, շատ ենք ուզում, որպեսզի մենք դրա մեջ կարևոր նմատ ունենք, որ մարդիկ իսկապես ուզենան
որևիցե հեղինակի լուսանկարչի լուսանկար կախել իրենց տանը։ Այսինքն շատ տենց նաև այլ ռազմավարական ուղություններով ազարգանչորս պլուսը։ Եվ ուղղակի մի ամիս ու կեսում մենք կարողացանք օրինակ 400,000 դրամ հիմնադրամի, զինվորական հիմնադրամի նրանքան էլ փոխանցել, այսինքն անկախ մեզանից դա աշխատեց, դա օրինակ մեզ որոշ չափով օգնեց, որպեսզի մենք բոլորս այստեղ մնանք, թեկուզ ամեն մեկը ուներ շատ անձնական իրավիճակ, պատերազմի հետ կապված, յուրաքանչյուրիս տունը մտել էր, ու ասենք մենք որվա տարբեր ժամերի ամեն մեկս միտեղ նստած լացում էինք, բայց ես ամսի 28-ին տղայիս տարան պատերազմ և 29-ին ես եկա գործի ու ասեցի մենք աշխատում ենք երեխեք, ոչ մեկ չի գնում, եկեք իրար օգնենք, եկեք իրար հետ հասկանանք, ոնց կարող ենք մենք այս վիճակից դուրս գալ, որովհետև մարդը մենակով չի կարա այդքան ծանր բանից հոգեբանորեն դուրս գալ։ Իհարկե այդ շատ օգնեց, որ ինձ թվում է, որ հիմա մենք էլի այստեղ ենք ու էլի կարողանում ենք այս թիմուն թիմով էլի շարունակել, հա, խոսակցությունը, օրինակ, բա հիմա ինչ կարող ենք անել, որտեղ ամեն շատ արագ է փոխվում։ Իհարկե վավերագրման և լուսանկարչության առումով այստեղ շատ կարևոր է, որ հիմա մեր թիմի յուրաքանչյուր անդամ արդեն ներգրաված է և գիտի, որ ամենակարևոր բանը, որ ստեղծվում է 4+ դա լուսանկարներն են։ Այդ շտեմարանը, հա, որ պետք է անդադ բերվեն այդ լուսանկարները այստեղ, լցվի այստեղ, ու ինձ թվում է նաև, եթե հետ եմ նարում, օրինակ, որ կայք ստեղծեցինք ու սկսեցինք իրան որպես հարթակ, ուրիշ լուսանկարիչներին էլ պլատֆորմ տալու, որ իրանք իրանց պատմությունները կտվեն, լավ վավերագրում ա եղել այդ ժամանակահատվածում, այսինքն այդքան շատ, որ թեմաներ, այդքան նուրբ, խորը, խոցելի թեմաներ և հնարավորինս լավ խմբագրված, աշխատված նյութեր։ Ես կուզենայի մի հարցի անդրադառնայինք, որը ձեր պարագայում վերացական հարց չի, շատ կոնկրետ հարց է, խոսքը վերաբերում է բարոյականությանը, ասել այսօր ժամանակակից իրականության մեջ կամ լուսանկարել, ես ասենք, կարելի ամեն ինչ, չկա սահման, ինչը լուսանկարել և ինչը չլուսանկարել, այդ հարցը, բարոյական հարցը, որը որ երկրորդ բաններ ունի, երկրորդ շերտներ ունի, լուսանկարածներից, լուսանկարներից, որը դնել շրջանառության մեջ, որը չդնել շրջանառության մեջ, մանավանդ պատերազմի, ավերի, աղետի, իսկ կատաստրոֆայի շրջանակներում, որ լուսանկարչության համար կարծես թե հարուստ սնունդ է, հա, այդ հարցը շատ այսպես բարձրանում է, մինչև պատերազմ սկսելը Արեգ Բալայանի, Էդուարդ Պողոսյանի նախագիծը տեսանք, որ պատերազմի հետևանքներին էր անդրադառնում, խոսակցություններ բացեց, այդ թվում բարոյականի հետ կապված, ունի արդյոք 4+ հատուկ կոդեքս բարոյական, ինչը կարելի է անել,
ինչ չի կարելի անել լուսանկարելու իմաստով, ինչպես պիտի նյութի հետ, մարդու հետ այդպես խոցված մենք հարաբերվենք, եւ այսօրվա ամենակուլ մեդիաները, հատկապես սոցիալ մեդիաները, որ անթաց սպասում են նոր սնունդի, ոնց ենք կարողանում դիմադրել գայթակղություններին։ Ինձ թվում է այդ առումով մենք մի քիչ մարդակենտրոն ենք, այսինքն շատ, մի քիչ չէ շատ, և հատկապես մեր լյութերի մեծ մասը դա մարդու շուրջն է, այսինքն մարդկային խնդիրների և մարդու մասին է, հետևաբար էթիկական հարցեր շատ նուրբ են այստեղ դրված, և շատ շատ մեծ պատասխանատվություն ենք մենք դրա համար կրում։ Քանի որ մենք վավերագրող լուսանկարիչներ ենք, Նազարեթ ջան, մենք ավելի շատ երկար ենք աշխատում թեմաների հետ։ Ես նորությունների դաշտում աշխատել եմ և գիտեմ այդ մի լուսանկարի, այդ շոկի, այդ ռեպորտաժի, այդ արագության։ Ես իսկապես շատ հոգնած գնացի այդ դաշտից, որտեվ սկզբում ինձ շատ էր դուր գալիս, որ ինչ կայծակնային արագությամբ իմ նկարած կարտվի և տարածվի, հատկապես երբ դա Ռոյթերսն է անում և ամբողջ աշխարհում է տարածվում։ Բայց գնալով շատ ավելի դժվարանում է այդ դիլեման, երբ որ դու խցիկդ պարզում ես մի հատ տեսարանի առաջ, որը ավելի, ինչ ասեմ, ցնցողը ավելի շատ է քեզ ցավացնում, քան թե դա լուսանկար կլինի։ Այսինքն, օրինակ, երբ որ պես պատերազմը սկսեց, ես իսկապես հնարավոր չէ, որ նկարի, ես շատ էի մտածում։ Ես նույնիսկ վերցնում էի խցիկս ու դուրս էի գալիս ու մտածում էի միգուցե ինձ կօգնի, ինչպես եղել է շատ դեպքերում, ես սկսեմ նկարել, բայց այնքան կործանարար էր այդ ներքին զգացողությունը, և իհարկե կար նաև իմ անձնական ֆակտորը, իմ մայր լինելը, որը շատ ծայրահեղ եղավ այդ ժամանակ։ Օրինակ, ես ավելի շատ մտածում էի, որ երբևիցե ես իմ կվերադառնամ, նորից կկարողանամ որպես լուսանկարիչ մտածել, թե ես զրոյացա ամբողջովին, ես կորցրեցի բոլոր ընդունակություններս և նախկին ունեցածներս, ձեռքբերածներս և մնաց միայն մայրը։ Այսինքն շատ տարբեր իրավիճակների մեջ ով կարող լուսանկարիչ անցնի։ Ինձ թվում է, որ լուսանկարները, ինչպես և յուրաքանչյուր ստեղծված գործեր, ժամանակի կարիք ունեն իրան շոշափելու, չգիտեմ, դասավորելու, հասկանալու, ընկալելու, մի քիչ հեռանալու, որովհետև երբեմն քեզ թվում է դու մեծ բան ես նկարել, որ մինչև հիմա երբեք չես նկարել կամ հեսա, բայց երբ որ մի քիչ հեռանում ես, դու ուզում ես, որ դեռ աշխատելու տեղ ունես։ Իսկ որն այդ պատմությունը, ինչ ես ուզում դրանով ասես, շատ հստակ է, որն է քո ակնկալիքը, լուսանկարչի մոտեցումը։ Ինձ թվում է, որ մենք ավելի շատ 4+ աշխատում ենք մոտեցումների շուրջ, ոչ թե մենք ուզում ենք ամեն ինչը այդպես ուղիղ, ինչպես նկարված է դնել, այլ գտնել յուրաքանչյուր նյութի համար ինչ-որ մոտեցում։ Այդ դեպքում ինչպես է այդ մոտեցումը հարաբերվում ժամանակի հետ, ոչ թե իբրև որոշակի տևողություն ինչ-որ մի բան անելու համար, այլ ժամանակի հետ իբրև ժամանակաշրջան, իբրև պատմություն, որտեղ լուսանկարչական արարքը մի ակնթարթում է տեղի ունենում դասական առումով, բայց տեղի ունենում
մնալու համար, այսինքն պատմության համար, իբրև հիշողություն, այդ ժամանակը ինչպես է ձեր արձանագրած ժամանակը, ինչպես է ունենում այդ իր պոտենցիալ տրանսֆորմացվելու իբրև պատմական ժամանակ, որտեղ նյութի տեսակետից սոցիալական հրատապ խնդիրները իրենք կարծեք թե անտեսում են ամենայնդեպս չի դրված պատմությունը արձանագրելու խնդիրը իբրև ժամանակաշրջանի պատմություն։ Այն արխիվը, որի մասին խոսեցիք, ձևավորում եք հիշողությունը այդ ժամանակը, դեպի այդ ժամանակը այդ բանը, ընթացքը, ինչպես է համատեղվում ձեր այսօրվա խնդիրները տեսնելու արարքի հետ։ Օրինակ, իմ վերապրասներ նախագիծը, որ ես 10 տարիների ընթացքում եմ նկարել, վերաբերվում է ցեղասպանությունից վերապրած մարդկանց մասին, այսինքն իրանց մասինը, ես սկսել եմ 2005-ին և վերջացրում 2015-ին, որպես այդպիսին ես շատ եմ ուշացել, որտեղ ցեղասպանությունը արդեն եղել էր 90 տարի առաջ, երբ որ ես սկսեցի, այսինքն ես ընդհանրապես որպես ականատես շատ եմ ուշացել, բայց ես մոտեցել եմ մի թեմայի, որին միջոցով փորձել եմ նորից այդ թեմայի մասին խոսել։ Երբ որ ասում եմ մոտեցում, հենց այդ մոտեցումների մասին եմ ասում, որ յուրաքանչյուր իրադարձում ինչ-որ կատարվում է, շատ արագ կարելի է լուսանկարել և արագ թողարկել կամ չգիտեմ։ Եվ այդպես մենք արեցինք Արցախյան պատերազմի ժամանակ, որտեղ մեր տղաներից մեկը նկարում էր այնտեղ, ու մենք ուզում էինք, որ լինեն լուսանկարներ, հա, որտեղ ինչ որ կարիք էինք ուզում, որ ինչ որ ձևով մենք էլ խմբագրենք ու այդ լուսանկարները ցույց տանք։ Բայց տեսեք, կա հիմա հետևանքային թեմաներ։ Ես օրինակ ինձ թվում է, եթե վերլուծում եմ, ավելի շատ ես հետևանքային լուսանկարչություն եմ անում, որտեղ ինձ հետարքիր է վերադառնալ մի բանի, որ արդեն տեղի է ունեցել, և սկսել նորից ուսումնասիրել, արդեն իսկ պատմությունը, որ արդեն իսկ այո տեղի է ունեցել, դրա համար եւ երկար եմ աշխատում եւ փորձում եմ գտնել, եւ այստեղ մի հատ շատ կարևոր բան կա, դու երբեք չես կարող երկար նկարել, եթե դա քեզ չի հուզում, եթե դա կոնկրետ քեզ չի հուզում որպես ստեղծագործող, որտեղ ժամանակի ընթացքում այդ թեման սկսում է գալիս են ուրիշ հետարքիր բաներ, այսինքն դու պիտի իրան թեկուզ ամենօր չնկարես, ամենօր չհետևես, բայց այդ հետաքնությունը, այդ հանդիպումները, այդ խոսակցությունները, վավերագրական լուսանկարչությունը միասենց մեծ կոմպլեքս աշխատանքի, այսինքն միայն լուսանկարը շատ-շատ քիչ է այստեղ, աշխատանքի ամենաինչ պատկառելի մասը դա մարդկանց հետ հարաբերություններ ստեղծելն է, ինֆորմացիա հավաքագրելն է, փորձել տարբեր տեսանկյուններից նայել այդ թեմային, փորձել վերլուծել, որտեղ սկզբում դու կարող ես մի ուրիշ կարծիք ունենաս այդ թեմայի շուրջ, բայց հետո օրինակ ես երկու շաբաթը գնում եմ արվեստաբանական կենտրոն, փորձում եմ ինձ հիմա շատ հետարքքիր է, այն ինչ որ ես տեսնում եմ դա ծայրահեղձաներ է, ու իսկապես ես չեմ կարող ընկնել, ինձ թվում է, որ ես անընդհատ վարվում եմ, հետարքիր է, որ ասոցիատիվ բաները, քանի որ դու անընդհատ վիզուալ ես տեսնում, ես հիմա երկու պատկեր եմ անընդհատ տեսնում, քարված առուն վարվող տունը, այդ հոտը և այդ վարված մարմինները, այսինքն
բայց հիմա ես ի վիճակի չեմ ուղղակի հասկանալ, ինչ մոտեցում եմ ուզում տամ այդ նյութին, բայց ես շատ կոնկրետ հասկանում եմ, որ ես ուզում եմ անպայման գնալ, չգիտեմ, նաև տեսնել այդ լաբորատորիաներում արդյոք ինչ ուսումնասիրություններ լինեմ, ֆոսֆորը 60 օրից հետո ինչ է անելու այդ երեխեքի մարմինների հետ, շատ այդ թեմայի մեջ ուզում եմ խորանալ, իսկ դրա համար դա հնարավոր չի երկու շաբաթում անել, դա նշանակում է, որ տարբեր բժիշկների հետ ժամերով հարցազրույցներ անել, փորձել իրանց հետ մտերմանալ, առաջելու է իրանք ուղղակի այդպես ասում են, հա եկեք, հա նկարեք, մի շաբաթ հետո ես արդեն վիրահատություն կարողացա մտնել տեսնել, թե ինչպես են մաշկը փորձում վերապատրաստում անել, հա թարմ մաշկով, որպես այդ վերքերը սկսեն լավանալ, այսինքն ինչ որ առումով դու էլ ես դառնում ոնց որ այդ հետազոտողը, դու պիտի անպայման մտնես այդ սաղ պրոցեսների մեջ, որ հասկանաս, որ պատկերները կարան առանց քեզ պատմեն մարդկանց այդ պատմությունը, որովհետև ի վերջո այդ պատկերները դու ես խմբագրում, դնում ես իրար կողքի ու ամեն մեկին ես չեմ կարող նստել պատմել այդ պատմությունը, լուսանկարները իրենք պիտի պատմեն ինչ-որ բանի մասին, բնականաբար այնտեղ նաև տեքստ պետք է լինի, որ պիտի օգնի, բայց լուսանկարները ինքնուրույն պիտի պատմեն իրարությունը, գոնե ազդակներ պիտի տան, գոնե հետաքրություն, ցավ, պիտի ծակեն, պարտով ոնց էր ասում, պիտի ծակեն մարդկանց այդ լուսանկարները, որպեսզի իրենք… Հա, շատ հետաքրքիր ձևով նորից վերադարձանք այդ կապի, մոդեռն էպոխայի հերոսական արարքի կամ լուսանկարչի ստրատեգիաների առումով և տոն ժամանակների պես բանի պրոզայիկ ինչ-որ վերանայման, վերախմբագրման մոտեցումների մեջ կամ լուսանկարչի տեսակետից մի կողմից վիրահատական միջամտության, որ ինչ-որ մի մոդեռնիստ լուսանկարիչ կարող էր անել և ավելի տենց թերապևտիկ, ասենք, բուժական հետազոտական մոտեցման, որ քո այդ երկուսի կարծեք թե միահյուսում, որ ասում ես լուսանկար ինքը պիտի պատմի, դա ուրեմն հերոսականի վերհուշն է մոդեռն էպոխայի, ինչը շատ հետաքրքիր ձևով կենդանություն է տալիս մի փոքր ակադեմիական դարձել ժամանակակից լուսանկարչության համար. Ես կարծում եմ, որ ինչ որ դուք եք անում, շատ մեծ աշխատանք է բազմաթիվ առումներով և դեռևս այն փոքր օազիսներից է, ասենք, մեր իրականության մեջ դեռևս գոյություն ունեցող, որը որ հույս է մեր շնչում, որ մենք պիտի դուրս գանք այս վիճակից և ձեր գործունեությունը իսկ ձեր պատկերացրածից էլ այն կողմ ավելի անպատկերացնելի չափով պիտի նպաստի այդ բուժմանը, վիճակի հաղթահարմանը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել հետաքրքիր զրույցի համար, ինչպես որ սպասում էի, դու ինձ ասացիր բաներ, որի հետ ես համաձայն եմ, բայց չէի էլ մտածում, որ դու կասես դրանք։ Ես էլ եմ շատ շնորհակալ։